սիրելի հայրենակիցներ, հիշում ենք, որ բոլորս լավ առիթով չենք հավաքվել այստեղ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ դեռևս 2020 թվականին դեկտեմբերի 22-ին ավելի քան 430 փաստաբան հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել գլխավոր դատախազին։ Քրեական օրենսգրքի 299 հոդվածով հատկանիշներով քրեական գործ հարուցելու համար։ Սա դավաճանության, պետական դավաճանության մասին հոդվածն է։ Գլխավոր դատախազությունը ուղղորդել էր այդ հաղորդումը հատուկ քննչական ծառայություն։ Հատուկ քննչական ծառայությունը գրություն էր ուղարկել, որոշում էր չէր կայացրել։ Հետո սկսվեց մեր քաշքշուկը։ Մենք դիմեցինք դատախազություն, բողոքարկեցինք, հետո դատարան, հետո վերաքննիչ դատարան։ Վերջը այս քաշքշուկի արդյունքում հասանք նրան, որ 2021 թվականի սեպտեմբերի 28-ին հարուցվեց քրեական գործ, ընդ որում մոտ 10 ամիս հետո, դեկտեմբերի 22-ին մենք նույնպես այստեղ հավաքվել ենք, եթե հիշում եք, եւ առիթ ունեցանք հանդիպելու գլխավոր դատախազին։ Գլխավոր դատախազը մեզ հավաստիացրեց, որ օբյեկտիվ են լինելու այս հարցում։ Ցավոք, մենք արձանագրեցինք, որ չկար այդ օբյեկտիվ վերաբերմունքը։ Ինչու, որովհետև միայն 10 ամիս հետո մենք հասանք քրեական գործ հարուցելու փուլին։ Հիմա այդ քրեական գործով առ այսօր մեզ ոչինչ հայտնի չէ։ Ավելին, 2020 թվականի դեկտեմբերից հետո բազմաթիվ ջրեն հոսե ի վնաս մեր պետականության։ Այսօր մենք ներկայացնում ենք այստեղ պահանջ այդ քրեական գործի շրջանակներում Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Համառոտ ներկայացնեմ այն փաստերը, որոնք տեղ են գտել այս պահանջում, եւ հետո կասեմ հետագա ընթացակարգը։ Մենք կարծում ենք, որ Նիկոլ Փաշինյանին վերագրվող արարքների օբյեկտիվ կողմը դրսևորվել է հետևյալ իր գործողություններով։ Նիկոլ Փաշինյանը իր գործողություններով փակուղի է մցրել ադրբեջանի հետ բանակցությունները, հստակ դիապետելով բանակցային գործընթացի արդյունքում ձեռբերված տեղեկություններին։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանի անմիջական հրահանգների արդյունքում ձեռք է բերվել այնպիսի զինտեխնիկա, որը սպասվելիք պատերազմ կիրառվել և բարձր օգտակար գործողության գործակից ունենալ չէր կարող։ Երրորդ, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ռազմական դրություն հայտարարելու մասին որոշում է կայացրել, որով ի թիվս այլ սահմանափակումների սահմանափակել է հրապարակային խոսքը ռազմական գործողությունների վերաբերյալ։ Այս սահմանափակումները նպաստել են հասարակության մոլորեցմանը, այդ թվում իրական զոհերի և ռազմագերիների մասին տեկություններ չստանալու։ Չորրորդ, զորահավաքը կազմակերպել է թերի, բազմաթիվ անձինք լինելով ծանուցված, այդպես էլ մասնակից չեն դարձվել պաշտպանության, ինչպես նաև պատերազմի օրերին անմիջականորեն Նիկոլ Փաշինյանի հրահանգով դադարեցվել է լրահամալրումը։ Հինգերորդ, Նիկոլ Փաշինյանը հրապարակային աղբյուրներով տեղեկատվում է տրամադրել Հայաստանի պաշարների և պահուսների, պայստազորի մեկ տարվա զորացրվածների քանակի, ինչպես նաև ծրագրավորվող ռազմական գործողությունների մասին։ Վեցերորդ, դեռևս 2020 թվականի հոկտեմբերի 19-ից 20-ը ունենալով շատ ավելի քիչ կորուստներով պատերազմը կանգնեցնելու հնարավորություն, Նիկոլ Փաշինյանը չի դադարեցրել պատերազմը։ Յոթերորդ, Նիկոլ Փաշինյանն ըստ էության հանձնել է Շուշին, որպեսզի իր խոսքով կանգնեցնել պատերազմը։
8-րդ. Նիկոլ Փաշինյանն իր քաղաքականությամբ չի ապահովել, ընդունել է, որ ինքն է հրանտվել զորքերը հետ քաշելու, Սյունիքի մարզի, այդ թվում Դավուտ-բեգ, Գեղանուշ, Ճակատեն, Ներքին Հան, Ծավ, Որոտա, Շուրնուղ գյուղերի և Կապան քաղաքի սահմանների պաշտպանությունը և անվտանգությունը, զիջելով դրանք և հարակից տարածքները, Խարուխ, Մեծ, Իշխանասար, Լեռան ստորոտին գտնվող Սենլիչ կոչվող տարածքը Ադրբեջանի, այն դեպքում երբ վարչապետի, ՌԴ նախագահի, Ադրբեջանի նախագահի միջև նոյեմբերի 9-ի 20 թվականի ստորագրված փաստաթղթում Քաշաթաղի, Զանգելանի, Շուրնուխի, Փարուխի, Սև Լճի կամ դրանց որևէ մասի հանձնման մասին խոսք չկա, հակառակը այդ փաստաթղթում նշված է, որ յուրաքանչյուր կողմ մնում է իր զբաղեցրած դիրքում։ Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունում առկա է սեփական քաղաքացիներին և սահմանամերձ բնակավայրերը պաշտպանելու անհրաժեշտություն։ Ամբողջությամբ լուծված չեն ռազմագերիներին փոխանակելու և մահացածներին փոխանցելու հարցերը։ Ըստ իրենց իսկ հայտարարությամբ առկա է պետական սահմանների ճշգրտման անհրաժեշտություն։ 9-րդ. Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Ադրբեջանը կատարել կարում է վերը շարադրված միջազգային հանցագործությունները, ուստի իլյուզիաներով չպետք է ապրել, որ հետագայում Ադրբեջանը մեր հանդեպ ագրեսիվ քաղաքականություն չի վարի, սակայն որպես երկրի ղեկավար թշնամուն դիմակայելու ուղիներ ցույց տալու, մարդկանց անվտանգություն ապահովելու և կանտեսվող պատերազմին պատրաստվելուն ուղված գործողություններ կատարելու փոխարեն դիտավորությամբ կրկին հասարակության զգոնությունը թույլատրող հայտարարություններ է անում, որը կարող է հանգեցնել նոր պատերազմի, արդյունքում տարածքային և մարդկային նոր զոհերի և թշնամուն նոր տարածքներ հանձնելու, իսկ հերթական ազգային ողբերգությունը տեղի ունենալուց հետո Նիկոլ Փաշինյանը կրկին կարող է հայտարարել, որ չնայած իր ունեցած հստակ տվյալների չի կարողացել դրանց մասին բացահայտ ասել ժողովրդին, քանի որ իր մեջ ուժ չի գտել ճշմարտություն ասելու ինչ-որ անորոշ և վերացական պատճառներով, ինչպիսիք շարադրել է իր ապրիլի 13-ի և ապրիլի 14-ի ինքնախոստովանական ելույթների մեջ։ 10-րդ. Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի անունից բանակցող, իմանալով, որ միջազգային հանրությունը և աշխարհակաղակական կենտրոնները ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և պատերազմի դեպքում բնականաբար չեն սատարելու Արցախին և Հայաստանին, այդ մասին չի հայտնել հանրությանը, թույլ տալով, որ պատերազմ տեղի ունենա, որի հետևանքով, որի պատճառով հազարավոր մարդիկ են զոհվել, ինչի մասին այժմ խոստովանում է, որ այդ զոհերի հեղինակն է դարձել։ Բացի այդ, պատերազմի ընթացքում միջազգային հանրության ուղղված իր կոչերով մոլորեցնում էր միլիոնավոր մեր հայրենակիցներին, որոնք անմարդկային ճիքեր գործադրելով գույքային դրամական օգնություն, ակցիաներ, դակամուրջներ և այլն, նույնպես խնդրում էին պատկան մարմիների և անձանց միջամտել 44-օրյա պատերազմին, ճանաչել Արցախի անկախությունը և կասեցնել Ադրբեջանի հարձակումը։ 11-րդ. Նիկոլ Փաշինյանը նշում է, որ ինքն իրեն չի կարողացել համոզել ժողովրդին ասել ճշմարտությունը, նույն ամ պատճառով, որ առ այսօր չգիտի այդ պատճառը պայմանականորեն ինչպես ձևակերպել, սանասեր թե կուբատնի, Զանգելյան թե Կովսական, այսինքն Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնը զբաղեցրած անձը բացահայտ խոստովանում է, որ մինչև այսօր ինքն իրեն չի կարողանում համոզել Սանասնան ու Զանգելյանը Արցախի պատմական հայկական հողերն են, որով կասկածի տակ է դնում Արցախյան ազատամարտ ու Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով ամրագրված պատգամները։ Եվ 12-րդ. Նիկոլ Փաշինյանը խաղաղության մասին իր մանիպուլյատիվ պատմություններով ցանկանում է հանրության շրջանում համոզում ձևավորել, որ անհրաժեշտ է իջեցնել Արցախի կարգավիճակի համար մեր սահմանած նշաձողը, միջդեռ նշանակում է հրաժարվել Արցախի ժողովրդի ինքնորոշման և Արցախի անկախությունը ճանաչելու իրավունքներից, որոնք ամրագրված են հայկական կողմի նախկինում առաջարկած բոլոր փաստաթղթերում և հանդիսանում են միջազգային իրավի կարևորագույն սկզբունքներ, ուստի Արցախի կարգավիճակի համար հայկական կողմի սահմանած նշաձողի իջեցումն ուղիղ սպառնալիք է
Արցախի բնակության անվտանգության եւ բնականոն կյանքի համար։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ նաեւ հիշեցնել, որ 2022 թվականի փետրվարի 24-ից առ այսօր արդեն 2 ամիս է լրացել է։ Մենք չունենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Այն դեպքում, երբ բոլորս էլ լավ տեսնում ենք, որ ռազմական գործողությունների վտանգը շատ մեծ է։ Եվ այս պայմաններում մենք առաջարկում ենք գլխավոր դատախազին ուժ գտնել իր մեջ և իրավական լուծում տալ այս խնդրին, որովհետև եթե իրավական լուծում չի տրվում, մարդիկ ստիպված են լինելու ընտրել այլ ուղիներ, որովհետև այլևս համբերել հնարավոր չէ։ Մենք բոլորս գիտակցում ենք, որ օր առաջ պետք է ազատվել այս իշխանությունից, ուստի այս պահանջով մենք պահանջում ենք 61-20-94-21 քրեական գործով որոշում կայացնել քրեական օրենսգրքի 299 հոդվածի առաջին մասով, 300 հոդվածի երկրորդ մասով եւ 300 հոդվածի երրորդ մասով Նիկոլ Փաշինյանի որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Սիրելի հայրենակիցներ, այս պահանջը պահանջին կից դերթիկներ կան, եթե ցանկանաք միանալ այս պահանջին, այն կողմը սեղան է դրված, կարող եք մոտենալ, ծորագրել։ Երկրորդ պահանջը, քիչ հետո դրա մասին եք խոսենք,